Անվանկանային բարագայում, եթե իշխանությունը օրինակ որոշի չգնալ արտահերտ ընտրությունների, սպասելու եք մինչև 2023 թիվ, մինչև հաջորդ ընտրություն։ Ինչ անեմ, ինքնասպանության դիմեմ դրա համար։ Պատմեմ այլ գործընթացներ։ Օրինակ ինչ անեմ։ Ինչ անեմ, զինվածքում ձևավորեմ, մարդիկ սպանեմ, բա ինչ անեմ։ Շենքեր գրավեմ, վառեմ շենքեր։ Ինչ անեմ։ Պատանդներ վերցնեմ, պահանջեմ վարչապետի իրավական։ Չէ, ուզում եմ ասեմ, սահմանադրությամբ կան մեխանիզմներ, ասեն գալիս եք ասում եք, օրինակ դուք ինչ եք պատրաստվում անել, շահիդի գոտի կապեն գնանք տրակեն ընդդիմադիրները, ինչ անեն, ինչ եք առաջարկում էլի։ Չէ, բայց ինչի՞ց է կախված, եթե չի տալիս հրաժարական ու չի ծրվում խորհրդարան։ Ինչի՞ց է կախված։ Դե հիմա քաղաքական պրոցեսը, ցանկացած քաղաքական գործընթաց, դա մի օրանոց գործընթաց չէ։ Թե մեկը մտածում էր, որ նոյեմբերի 10-ին ես ազելու են վարչապետի հրաժարականը, նոյեմբերի 16-ին հրաժարականը տալու, դա ես այդ ժամանակել այդպես չեմ կարծել։ Երկար քաղաքական գործընթաց է։ Եվ այդ երկար գործընթացի հանգուցալությունը կլինի արտահերտ ընտրությունները, կլինի հրաժարական անցումային վարչապետի ընտրություն, ես չեմ կարող հիմա կանխատեսել։ Բայց երկուսից մեկը հաստատ կլինի։ Թե երբ դա չէ։ Իմ քայլից